Հավատքը գարցագե այն ինչ որ վախը գուշացնե։ Կյանքի ընթացքին կան բահեր, երբ երկինքը պատրաստ է, շնորհքը, բարիքները պատրաստ են, թռները բոլոր բաց են բարիքները հասնելու համար, բայց վախը մարդուն շունչը, այսինքն զգացումները, միտքը, փափակները զինք դուրսը կբահե, կսպասեցնե։ Եվ անորոմար շատ անգամ մենք չենք ըսկար աղոթելեն ավելի մոտ հարաբերություն ունենք, չենք ըսկար աղոթելեն ավելի քիչ մոտեցած հարաբերություն ունենք, Տիրոջ հետ պատասխան ունենք Տիրոջմեն, որովհետև վախ ունենք եւ մեր զգացումներուն մեջը դիրած է օդար թշնամական վիճակը եւ անիգա է որ մեզի գցկե դուրսը սպասենք չգարենանք մտնել այդ դեղը առնելու համար։ Ոչ թե Աստված է որ թանթաղ է, Աստված է որ գուշանա, Աստված է որ պայմանները իր ուզած կմահաճույքին պես կփոխե, իրականության մեջ վախն է որ գուշացնե այն բանը, որ հավատքի միջոցով պիտի արձակվի։ Ուրեմն իմ վախերս ուրգե ինչպես, ինչ ցևի մեկնաբանություն, ինչ ցևի պատճառաբանություն ալլա, իմ վախերս արգելք են, հագարակ են իմ հավատքի աշխատանքին։ Ես չեմ գրնար հավատքս պետք եղած ցևով, հավատքիս հանձնված բարիքները վայելելու, եթե վախով կշարժիմ։ Եվ որ վախը մտնե իմ հավատքի շարժումներուս արգելք պիտի լա։ Հավատքը բարձ զգացումը չէ, հավատքը իրականության մեջ օրենք մնե որ տրված է Աստծո կողմէ։ Եթե լավ մոդեն նայիս, մեր հավատքը օրենք մնե։ Աստված լեցուն բաներ հավատքի միջոցով արտոնած է որ լա։ Ինչպես աղոթքը, արդար կյանքը, ապաշխար կյանքը եւ այլն գապ ունին բաներ ցերկ բերելու, Աստծո հետ մտերմություն եւ հարաբերություն ունենալու, հավատն ալ նույնպես։ Ամեն ինչ որ հավատքի միջոցով մենք կնենք, բամը ցերկ կբերենք, հետեւաբար հավատքը օրենք մնե։ Յուրաքանչյուր հավատքի քայլ բամը գավելցնե մեր կյանքի մեջ։ Ամեն անգամ որ մենք հավատքի քայլ կառնենք, փոխարենը բամը գավելնա մեր կյանքի մեջ։ Եվ ամեն անգամ որ վախով քայլ կառնենք, բամը գուշանա մեր կյանքի մեջ, որովհետև մեկը Աստծո հետ հարաբերությանը բդուղները գարցակե, իսկ մյուսը մարդկային զգացումներուդ մեջը քեզի գգաբե, գփանդարգե եւ թուն չես հաճողիր ու չես կրնար պետքը արցակելու։ Բարձորեն բարիքը գունենաս, խոստումը գունենաս, բայց միշտ կհետաքցկվի։ Միշտ կհետացկվի, հավանաբար շատերդ նկատի կառնեք ձեր առօրյայի մեջ այս մեկը, անորոմար ես կքաչալերեմ, որ մենք միշտ մեր անձը ստուգենք, նայենք, որ մեզ կառավարողը ինչն է, մեր վախերը, որովհետև մեր շուրջը լեցուն պատճառներ կան, որում պատճառով մենք վախ ունենանք, որում պատճառով մենք մտահոգվենք, մտածենք, մեր առօրյան երկրի պայմանները, նյութական պայմանները, անկործությունները, ամեն ինչ որ աշխարհի կվերապերի, մենք լեցուն պատճառ ունենք վախե շարժելու։ Բայց մեզի դրված է հավատքը, որբեսի այլևս վախով չշարժինք, այսինքն մեզի հավատքը դվողը ինքը գիտե, որ մենք ինչ հարցակում հալածանք դժվարություն ունենք աշխարհեն եւ ադիգա ինչ ցևով գազթե մեր վրան, անորոմար դվավ մեզի հավատքի միջոցը մինչ երկրի վրա ենք, որովհետեւ հաղթենք այդ վախին եւ անոր աստեցություններուն։ Օրինակ առնենք Գարմիր ծովի պատմությունը։ Վախը Իսրայելի ժողովուրդը դեղմը քեդինը կամեց, իսկ հավատքը երբ կորձի թրին ծովը ջեղկեց։ Այս երկու տարբերությունը մեր առօրյա կյանքի մեջ միշտ գերեվի հավատքը միշտ վկայություն բերած է, իսկ ան որ վախե շարժած է, ինչքան ալ պատճառաբանություն դրած է, ինչքան ալ դրամապանական իրական թեփքերեն բաներ քաղած է։ Գիտեք, մենք վախնալու համար գքաղենք բաներ աշխարհեն, գսենք, նայիր այսպես է,
օքեյ, բայց իմ հավատքը սկսե որ ես անգե զորավոր եմ, ինչու թուն վախետ օրինակներ բերիր, հավատքետ օրինակներ բեր։ Որովհետև հավատքով եղած օրինակները միշտ քերբնական ուժ ցուցած են իրենց մեջ, վախեն եկող օրինակները միշտ գաշկանթված, դգար վիճակ ստեղծած են։ Իսրայելի ժողովուրդը Գարմիր ծովուն արչև գեցավ, եգիպտացիները իրենց յետին գեցած էին, եւ իրենց վախը հետեւյալը ըսավ. թագարթը ինգանք, մեջը դվինք, ազատություն չունինք։ Եվ ադիգա իրենց մեջ ներշնչում բերավ, որ Մոսեսին քանքա դնեն։ Եվ Մոսեսին ասի մենք քեզի չսինք, որ այսպեսի քայլ չառնենք։ Քանքա դուրս բերավ, բայց Մոսեսին հավատք իրենց հետևյալը ասա. մի վախնակ, սպասեցեք ու տեսեք դերոջ փրկությունը։ Եվ ասավ դերը ցեզի համար պիտի բادرազմի։ Ներ հավատքի շարժումը, հավատքի մտածելակերպ եւ արտահայտությունը լման տարբեր է։ Մեկը գուքա քու քլուխետ դրամապանութենետ այն ինչ որ դու առօրյային գլեցնես ամենաշատ քլուխը տանով ծրագրամ գլա անիգայը որ գդրամապանե եւ վերջավորության սկացումներդ անգե գշարժին ով գուզես եղիր ես տուն կամ ովևէ մեկը չի գրնար լեցուցածեն դրամապանածեն անտին զգացում ունենալ զգացումներդ կգարավարվին շատ ինչ կդրամապանես եւ ինչով քլուխդ գլեցնես ուրիշ փախուս չի գա այսպես ստեղծված ենք մենք Հետևաբար ժողովուրդը գսեր թագարթը ինգանք մեջը դվինք Մոսեսին հավատքը գսերը սпасե եւ դես ասված ինչ վիդեն է բարձորեն երկուքը նույն իրականության արչեւն էին բայց մեկը հավատքին ցայնը արտահայտեց եւ մյուսը վախին ցայնը արտահայտեց հետեւաբար մենք կնկատենք որ երկու ցայները ելնելու կարելիություն կա եթե հավատքդ կործածես վախին ցայնը կգեցնես եթե վախին ցայնը կործածես հավատքի ցայնը կգերցնես դու քեզի կվարժեցնես ինչպես պիտի շարժես նայեցեք ասված չսավ աղաղագեցեք դրդնչացեք չսավ այդպես ասված ասավ ասե Իսրայելի որդիներուն որբեսի չվեն այսինքն ինչ կտեսնես որ յետևը դե տշնամին կտեսնես աչը ցախը լերգա հավատքդ քեզի պիտի ասե չվե դեպի արչև Գարմիր ծովեն անցնելու մենք շատ անգամ կգենանք մեր դրամապանությունը կդիրաբեդե մեր վրան եւ գսենք արչևը ծով է ինչպես անցնիմ Մեկ վեն արչևը ծովը ինչպես անցնում է միայն գուքա քեզի ջամփանող աստուծո ջամփանել են իդ միայն այդ ցայնը քեզի ուկա երբ դու վախերդ շարժիս դրամապանութենեդ շարժիս ծովը գլամը ինչպես պիտի անցնիմ նայր գրնաս մտածել որ անցյալին իրենք ալ նույնը մտածել էին նույնը մտածել էին մեր ալ արչև ծովերը մեզի գցկեն որ մենք նույնը մտածենք բայց Իրենք գրցան անցնիլ հավատքի ցայնին միջոցով, որ Աստուծո գամքն է։ Աստուծո գամքը եթե ուրիշը լար, իրենց Եգիպտոսեն չեր աներ, չեր արդոներ, որ փարավոն իրենց հալած է, կամ եւ այլն։ Ուրեմն երկինքը պատրաստ էր, հրաշքը պատրաստ էր, բայց ժողովուրդը պետք է հավատքի քայլ առներ։ Հավատքի քայլով է, որ Աստված իր աշխատանքները մեր կյանքերեն ներս կհայտնի։ Հետևաբար նաև որ առօրյային թուն հավատքով սпасես, հավատքով շարժիս եւ ոչ թե վախով եւ դրդունչով։ Եկեղեցու Սուրբ հայրերեն Հովանես Ոսկեփերանը հետևյալը գսե ոչ թե երբ Մովսես աղոթեց, հաբա երբ ժողովուրդը քաչությամբ քայլ արավ, այն ադեն է, որ ճուրերը ջեղկվեցան։ Վախը զիրենք ստրուկ դարձնել գուզեր, վախը զիրենք նորեն ստրուկ դարձնել գուզեր, իրենց բարեր ադիգա գսեր, հավատքը իրենց ազատությունը արձակեց։ Դավիթ եւ Գողիաթ իրենց բաղմությունը, վախը այս բաղմության մեջ հաշիվներ գներ։ Քանի օքի իր արչև գտնված պայմաններուն, բարականերուն մեջ հաշիվնող է, հաշիվ, նույնիսկ այնքան հաշիվ գնե, որ գմորնա հավատքը կործածելու։ Քանի օքի ունեցեր այդ փորձառությունը, գմորնաս հավատքդ կործածելու։ Իսրայելի ժողովուրդը հսկանգը չափչփեր։ Հսկային հակուսները, հասակը, մարմինը, հակած սպարազինության գշիրքը, դեսագը, որագը, անոր փորձը, ամեն ինչ որ գար հսկային վրա, գրեթե
Իսրայելի ժողովուրդը թագավորեն մինչև զորավարները, զինվորները, ռամիկ բոլորը այս բաները չափչփեցին, բայց հագարակ անոր Դավիթը զաստված կներկայացներ, Աստծո չափերը տվավ, ոչ թե Տշնամին մեծության չափերը տվավ, հապա Աստծո չափերը տվավ։ Ասավ նայր Աստված քեզի ինչ պիտի նետուն գուկա զենքով, նիզակով, սուրով, բայց ես քեզի ուկա մեր գենթանի Աստծո անունով։ Անիգա այսօր այսպես պիտի ինե քեզի։ Այսինքն դժվարության թիմած ինքը իր զգացումներով ինքին չնայեցավ, հապա Աստծո զորությամբ դժվարություններուն նայեցավ։ Այս փորձառությունը մենք պետք է մեր առօրյա աղոթքի կյանքին միջոցով ցերկ բերենք։ Ասոնք բաներ չեն, որ մենք ինչպես պիտի ունենամ այսպես մեկը չունի, այս մեկը առանց Աստծո այդ աղոթքի կյանքի եւ հարաբերության մեջ մտնելու։ Նույնիսկ ունեցողը գրնա գործընծնել, երբ Աստծո հետ մտերիմ հարաբերության մեջ արգելքներ գտնե։ Աստվածաշունչը այս բաները բոլոր գահստադե։ Ուրեմն վախը գսեր քողյատը շատ մեծ է, հավատքը գսեր անգարելի է զինք փախցնեմ։ Այդքան մեծ է, որ անգարելի է քարը զարնեմ եւ իրեն չտպչի։ Մեծ դարբերություն կա, վախը գմեցներ թիմացինը, որբեսի անգեհերու մնա, չէ՞։ Իսկ հավատքը գսե անգարելի է փախցնեմ, լավ որ մեծ է։ Երկու լման զայրահեղ դարբերություն, ուրեմն Դավիթին հավատքը ագնթարթի մեջ ժողովրդին ազատագրություն բերավ։ Մինչ թագավորեն, մինչև ամենահետին զինվորը վախի մեջ եւ գթողային, Դավիթին հավատքը միայն եւ առանցին շարժեց, արձակեց այդ զորությունը, որ Աստված պատրաստած դրամատրած էր գար։ Այսինքն Դավիթ բռնի ուժով զորություն չարավ Աստուծմե։ Դավիթ միայն այն ցայնն էր, որ հավատքի միջոցով Աստված ներկայացուց այդ դեղին մեջ։ Օգոստինոս կսե Դավիթ նախ Աստված դեսավ եւ վերջը հսկան։ Ժողովուրդը առաջ հսկան դեսավ եւ մորցավ Աստված։ Առաջ իր Աստվածը դեսավ։ Վախը սիրելիներ գուշացնե քու ճակատագիրդ։ Վախը, որ դիրեք ու մեջ է ճակատագիրդ գուշացնե։ Ասոնք կսեմ լավ գուզեմ նկատի առնեք դերս վերջը նորեն մտի գնեք վախը քու ճակատագիրը որ Աստուծմե սահմանված է հաստատված է գուշացնե հավատքը գարցակե հետևաբար չի գրնարը լալարորյայի մեջ թուն խապվիս քեզ մե վրիբին այս իրականությունները Պետրոս ճուրերուն վրա են գկալե Բաղմությունը կտեսնենք վախը ընկղմել դվավ իրեն, բայց հավատքը քալել դվավ իրեն։ Պետրոս քերբնական իշխանության բահմը վայելեց ճուրերուն վրայեն քարելով, բայց հազիվ վախ արթող, թրթող, ներշնչող ալիքներուն եւ հովերուն նայեցավ, վախը զինքին չրավ, սուզեց, մինչ հավատքով ինքը գրնար քալել։ Հիսուս հանդիմանած ադենը Պետրոսին Ինչ ասավ? Չսավ իրեն Պետրոս ինչու իմ զորությանս հանդեպ գասկած ունեցար։ Չսավ այդպես։ Ինչ ասավ իրեն? Ինչու երկմտեցար։ Ուրեմն այդ բահուն, երբ Պետրոս ճուրերուն վրան գքալեր եւ վերջը գասկածով վախով ընկղմելու սուզվելու սկսավ, ինչ որ Պետրոսին հետ բադահեցավ Պետրոս Հիսուսի զորության հանդեպ գասկած չունեցավ։ Պետրոս իր հավատքը կործածելու մեջ երկմտություն ունեցավ։ Հիսուս ուրեմն հետևյալը կփորձեր ասել։ Կփորձեր Պետրոսին ասել, Պետրոս ճուրերը գհնազանդեին հավատքիդ։ Ինչու երկմտեցար։ Ոչ թե գհանդիմաներ իրեն, որ Թուն իմ ուժիս եւ զորությանս կասկած ունեցար։ Ուրեմն մեր հավատքն է առ Աստված, որ գարցակե անոր զորությունը մեր միջոցով դուրս գալու։ Կանոք է հասկացավ եւ մենք պետք է մեկ հատ ուշադիր նայենք մեր առօրյային թե ինչքանով
մենք մեր օրվան առօրյային մեջը արդոնենք, որ մեր վախերը, պայմանները ցկեն, խոսինք, արդահայտվին եւ շարժին, փոխարեն մեր հավատքը, որ մեզի համար սահմանվածն է։ Ես շատ հավատացյալները լսած եմ, Աստված այսպես խոսք տվավ, այսպես այդպես հրավ, Աստված ասած է ինչ որ խնդրես պիտի առնես, ասոնք քու գիտությանդ մեջ դեղ կդածեն, եթե հավատքով հրճագես, պիտի արձակվին ադոնք։ Հետևաբար հավատքը պետք եղած ցևով չկործածել է, իդ մեկադալ Աստծո հանցավոր մի հաներ քու սովորությանդ մեջ։ Ճուրերուն փոխվելուն պատճառով չեր ուրեմն, որ Պետրոս ընկղմելու սկսավ։ Ճուրերը չփոխվեցան, դակավին ճուրեր էին, միայն իր հավատքը չկործածվելուն պատճառով է, որ ինքը ընկղմելու սկսավ։ Իր հավատքն է, որ իրեն ճուրերուն վրա գբահեր։ Ուրեմն վախը գարևանք է հոգևոր երևակայությունը։ Հոգևոր երևակայությունը գարևանք է, այլևս չես կնար ունենալ։ Աստված խոստումներ գուտա քեզի, վախը Աստված խոստումներ գուտա, դու վախը գիտես, Աստծո խոստումները գիտես, բայց վախը քեզի աղետներ կպատկերացնե։ Եթե այսպես ընեմ, այսպես գլա։ Եթե այս ընեմ, այդպես գլա։ Ասոնք բոլորը վախեն եկած պատկերներ են, որ միտքիդ վրա գդիրեն եւ չեն արդոներ, որ հավատքդ կործած ես։ Քանի փորձառություն ունեցած ես, որ միտքդ բամսած է, բայց թուն արթուն եղած ես հավատքի ցայնը լսելու եւ լման դարբեր ելած է։ Քանի օքի ունեցեր այդ փորձառությունը, լման դարբեր ցայն գրնայել եւ շատ անգամ անդրամապանական սովորականեն անտին գլա հավատքի ցայնը, բայց իրականության վերջավորության ադիգա ճիշտ գլա։ Եվ ասիկա միշտ բադահած է աստվածաշնչական օրերուն 2000 տարի եկեղեցի եններս եւ այսօր եւ մինչեւ վերջալ նույնը բիդելա ասե առանձնաշնորհումը ասե օրհնությունը որ հավատացյալները ունին Քրիստոսի հաղթությամբ վախը սպառնալիքդ կմեցնե միայն սպառնալիքները վախնալիք բաները դժվարությունները կմեցնեն եւ քո հավատքիդ միջոցով շարժիլը գնվաստացնե, գդգարացնե։ Սերապյան անունով անաբադական հայրերեն մեկը գար, որ ինք Եգիպտացի էր եւ հիմնական դերմը ուներ հայրերուն մեջը, գսե վախը կերպնականը գուշացնե, հավատքը գկալե անդեսանելի կետնի վրա։ Եվ այս մարդը լուրջ հավատքի արթնություն ուներ, շատ զարմանալի մտածելակերպ ուներ, վախին թեմ աշխատանք ուներ ամեն օր, ամեն վարքյան, եւ իր գոչումն էր վստահած մնալ Տիրոջ։ Ինքզինք թիտմամբ աղքատության մեջ դրավ, ինքզինք թիտմամբ բարձ, ամենաբարձ կյանքը ապրելու մեջ դրավ, բարձորեն, որովհետև գադարյալ վստահություն ուներ Հիսուսի վրա, թե իրեն չի ցկեր որևէ ժամանակ։ Չեր ուզեր որևէ մեկ բան ցերկ բերել, քանի ինքը գահավադար, որ ինք Աստծո ուխտավորն է, եւ գսեր, եթե Քրիստոս զիս կյանքի գոչեց, եւ ես ողջ եմ Քրիստոսով, չի կրնար բամը Քրիստոսի ինձի դվածին արկել կլալ։ Եվ հետեւաբար մարդահրավեր ուներ իր կյանքի մեջ շարունակ այդ մեկը անելու։ Օրինակ տամ ցեզի, իր սովորություններն մեկը այն էր, որ ինքզինք ստրուկներուն միսիոնարը դարձուց։ Այն ադեն մարդիկ գրիվի բادرազմի ադեն քերիներ գարնեին եւ ստրուկ կնեին եւ ասիկա իրենցը գլար գրնային ծախել։ Ինքը գերտար աս ստրուկի բաժարականությունը նողներուն հրաբարակները, դեղերը, գսեր ինձի ստրուկ արեք եւ ինձի ծախեցեք քնողներուն, որովհետեւ գսե չկա մեկը, որ Քրիստոսով ազատածին կրնագաբել, ճիշտ ժամանակը երբ կա Քրիստոս զինք պիտի ազատե։ Եվ այս մարդը գերտար եւ գմտներ այդպես ստրուկ գերբով ընտանիքներեն էրս
եւ իր ցանկով, իր հավատքով ընտանիքները դարձիուքային եւ գիտնային, որ վերջավորության ինքը բادرազմի ջամփով ստրուկ չէ, իրականության մեջ ինք ազատ մարդ է, բայց ինքզինք այդպես սրած է, իրեն ազատ կարծագեն։ Եվ ինք շարունակ այսպես ապրած է, ուզած է, որ իր ցանկը ամբողջությամբ դերոջ վստահած կալե եւ գսե, որ չի գնան մեկը փանդարգել անցմը դեղի մեջ, երբ Քրիստոս իրեն ազատ արձակած է։ Գահավադար, որ եթե Հիսուս Պետրոսի եւ Բողոսը փանդեն ազատեց, այսօր իրեն ալ գրնա ազատել։ Եվ որևէ մեկ տեսակ փանդե, որևէ մեկ տեսակ վիճակ է։ Նայեցեք, ասոնք կսեմ ոչ թե որբեսի մենք իրեն պես ապրելու ցև որտեքրենք, ամեն մեկս մեր ցևը ունենք կյանքի ընթացքին, բայց նույն հավատքի համոզումները զորացնենք մեր մեջ, որովհետև Աստված նույն հավատքը մեզ մե յուրաքանչյուրին մեջ դրված է։ Գիտեք, իմ աղոթներուս սկիզբը միշտ ինչ կնեմ, իմ աղոթներուս սկիզբը նախ լուր կգենամ։ Ինչպես մեկը ինքզինքին գնայի հայելիի մեջ նախքան ճամփայել է, հակուստը շտկելու, մազերը շտկելու, քիչմը երևույթը ավելի գոգիկ դարձնելու, չէ՞։ Ես կգենամ նախ լուր, մեկ հատ ինքզինքս գտնելու, որ չլա Աստծո առջև կամ եւ միայն ասեմ իրեն դերես քեզի շատ կսիրեմ։ Այո, ես իրեն շատ կսիրեմ, ասած սուտ պիտի չլա, բայց ես իրավես անգեղձորեն մդերմորեն զգալով արդահայտվեցա, ոչ թե վարժված էի ու արդահայտվեցա։ Ես ժամանակ մտեսա, որ այս վարժությունները, որ ունենք աղոթքի մեջ, մոդեցումի մեջ, ծառայության մեջ, ասոնք լրջորեն գրոնական գաբանքներ են եւ մեզի դժբախտաբար գերացնեն դերոճմեն։ Ես գիտեմ, որ ցեզ մեջ շատերը հավանաբար այդ փորձառությամբ կաբրին։ Վարժված է ասելու։ Այդ օրինակին պես որ գսեն, ես ժամանակ բնավ չունիմ օթոյի մեջ կաղոթեմ, ինչ ասել է ժամանակ չունիս։ Չի գնարել ժամանակ չունիս։ Տուն ժամանակը գարավարել, գանոնի տնել չես գիտեր, օգնության պետք ունիս, բայց չգա այդպես բամը, որ տուն ժամանակի պետք չունիս։ Ինչու շատերուն կյանքի օրինակներ են նայենք, եւ որ իրենց սիրելի դեղը պիտի երթան, չէ՞, իրենց շատ փափակած մեկ դեղը պիտի երթան, գտեսնես որ ժամանակեն առաջ պատրաստ են, մեծ խանդավառություն ունին, լման քիշերը բարգիլ իրենց մարմինը չէ գդրած, ինչպես գտեսնեիր, որ իրենց մարմինը գդրված կրնալալ, գտեսնեիր, գնկատես, որ լման ուրիշ մարդ է, որովհետև ինքը ներսեն ուրախ է այդ բանին համար, որ պիտի ունի, լեցուն ժամանակ կա դոր համար, Աստծո համար ժամանակ չկա, միան գազմագերբելու թերություն է։ Հետևաբար շատ կարևոր է, որ մենք նկատի առնենք, որ ասմեգը մեր առօրյայի մեջ երևի։ Ուրեմն Սերապիոնը ինք նկատեց, որ միայն վախը կրնար ուշացնել իր ծառայությունը։ Գավադար, որ իր դերը միայն Քրիստոսն է։ Հավատար, որ որևէ թուր կրնա իր առջև բացվիլ դիրոճմով, որևէ ժամանակի մեջ, որ դերը գորոշե, անկարելի է, որ արկել կլա, եւ այլապես ինքը կրնա իր ծառայությունը այդ դեղի մեջ շարունակել։ Անիգա հավատաց, որ հնազանդությունը գարակացնե իր ծառայությունը։ Հավատաց, որ իր հավատքը պայմաններեն զորավոր է եւ գրնա անոնց թեմ տնել։ Եթե այսպես ցեզի մեկ-երկու պատմություն ալսեմ Հեսու եւ Երիկովի բարիսպը, վախը գբահե, բայց հավատքը գաղաղագե։ Աստված իսրայելացիներուն ասավ աղաղագեցեք նախքան բարիսներուն ինալը։ Մենք ընդհանրապես կսպասենք, որ հրաշքը լա, վերջը աղաղագենք։ Կանոք եդս է, հրաշքը լա, վերջը խանդավառելանք, հրաշքը լա, վերջը ուրախանանք, հրաշքեն առաջ մենք միշտ դրդունչ կունենանք, հրաշքեն առաջ միշտ հարցում կունենանք, հրաշքեն առաջ եթե Աստված շարժեր դեր ողորմե թուն ողորմած ես, եթե շարժիս մեզ մե ագնկալված, ասփարերը սխալ չեն, բայց մեզ մե ագնկալվածը ադիգա չէ, անիգա ինձի չոքներ, որ ես խիստ զորավոր հավատքի փորձառություն ցերկ բերեմ, անցս մարզեմ։ Շարունակ երբ դերոճ մե բաներ կխնդրեմ, պատասխանը այսքան տարի է նույն շրջակիցին մեջն է, խոսքս կարդա ինձ հետ մտերիմ հարաբերություններ է, եւ ուրիշ պատասխան չեմ տեսներ իր մե։ Շատ անգամ դժվար է,
Բայց քիչ մը իրեն այդ ուղղությամբ մդերմություն ունեմ, լեզուները խոսիմ, գսկսին գաբանքները սկակվիլ այդ գեդին շուրջ, եւ իմ ազատությունը սկուկա եւ ես գլամ վգայողը առանց երկինքին սելու դեսար, ես գլամ սողը որդեր իրական իրավունք ունեիր։ Մերսի, ինչ լավ էր, ինչ լավ էր այս վիճակը, այս փոփոխությունը, ասիկա ինձ շատ բանի պիտի օգնե։ Ուրեմն երկինքի մեջ արդեն բարիսները փլած էին, բայց երկրի վրա ժողովուրդը պետք է իր շրթունքներով ինչներ այդ երկինքի հրամանը, որ իրեն հանձնված էր, միայն իրեն հանձնված էր, ինք ադիգա արցակեր, ադիգա հրճագեր։ Աղաղակը մարդկային չէր, Աստծո հաղթության արձագանքն էր բարձորեն Աստծո ժողովրդին շրթներով արդահայտված։ Կանոք եդսե Աստծո ժողովրդին շրթներով արդահայտված։ Մենք այսօր շատ ավելի լավ գիտենք Քրիստոսով, որ մեր մեջ կփնագի ինչ որ արդահայտե մեր շրթներով։ Վախը կսպասե փորձելով հրաշք տեսնելու համար։ Դեր ասիգա անեսն է, ես պիտի զորանամ, դեր ասիգա անես այսպես անես, ես պիտի այսպես անեմ։ Վախը մարդկայինը միշտ այսպես գարդահայտվի, հավատքը կորձի կլծվի, որովհետև կտեսնե անդեսանելին։ Հավատքը կորձի կլծվի, հավատքը կմղե քեզ, որ դու քայլ առնես նախքան պայմանները քեզի ուրախացուցած լան, նախքան պայմանները քեզի վստահեցուցած լան։ Հավատքդ մարզե, որ դերոճմով շարժի, եւ հավատքդ մի արդոներ, որ զգացումներով շարժի, ադիգա կգոչվի գրոնական գաբանք։ Կանոք եդսեք ովինիցե, ադիգա կգոչվի գրոնական գաբանք։ Եվ որ քո հավատքդ զգացումներդ մղված պիտի շարժի, ադիգա գրոնական գաբանք է։ Տուն հավատքդ կկործածես զգացումներուդ քեզի արդոնատ չափովը, չես համարցագիր ընել այն բաները, որ իրապես Աստծո ցայնը քեզի գսե, որ հավատքը գոչվի։ Եվ մենք բոլորս պետք ունենք մեր հավատքին ցայնը լսելու մարզվիլ եւ բահել այդ ցայնը լսելը շարունակ, որովհետեւ շարունակ աշխարհը իր փոշին կթափե մեր վրա։ Գուզե ծածկել մեր հավատքի ցայնը, պայմանները բոլորիս վրան գաստեն։ Մեր բարդականությունն է մեր անձը մարզված բահել, գրթված մահել, որովհետեւ մենք կարելի եղած ինչապ պատրաստական լանք եւ պատասխանատու լանք մեր հոգեվոր բաները արդահայտելու մեջ, որովհետեւ նոր գդագարանի մեջ գդարբերից եւ 5 գդագարանեն։ Նոր գդագարանին մեջ ամեն մարդ կրնա սխալիլ։ Եվ ամեն մարդ պետք է սորվի իր սխալներեն։ Ադորամար մենք որ բարգևներու հետ կապված բահերն ենք շնորհքի բագեսենք արդահայտվեցեք վնաս չունի եթե սխալի կիմա։ Վարժությունը թող մտնե, ցևը փորձառությունը թող մտնե։ Արյունահոսություն ունեցող գնոջ բաղմությունը վախը զինքերու կբահեր։ Գրոնական վախը, ժողովուրդեն վախը, բադիժեն վախը, ամեն տեսակ վախ զինքերու բահած էր իր հավատքը կործածել են։ Բայց երբ Հիսուսի մասին լսեց սկսե, հավատքը շարժեցավ եւ այնադեն հավատքի քայլ արավ, որ ամեն վախ, գրոնական, մշակութային օրենքները խախտեց, գոդրեց։ Ժողովրդի մեջ մտավ, եթե քիտնային կքարգոծեին իրեն, կսպաննեին իրեն, մանավանդ եբրայեցիները խախտեց իր հավատքի միջոցով, հավատքը քեզի գցկե, որ ուղղակի դեպի նպատակագետ երթաս։ Հիսուսը սավ գնոջ հավատքդ քեզ բժշկեց։ Ինչը սավ հավատքդ քեզ բժշկեց։ Ոչ թե ժողովուրդը, ոչ թե ինձի թփչիլդ, հաբա թփչելուն յեդին գտնվող հավատքն է, որ զիս քեզ բժշկեց։ Ինչու համար, որովհետև բոլոր իր շուրջ գտնվողները, Հիսուսի շուրջ գտնվողները գտփչեին իրեն։ Աշակերտները ասին այդ մեկը, չէ՞։ Հիսուսը ալգսկար, բայց այդ գինը, որ հավատքով թվավ, Հիսուսին մեջ են առանց աղոտ խնդրելու, առանց արդոնություն առնելու, զորությունը դուրս քաշեց։ Կանանացի գինը հավատքով մոտեցավ։ Հիսուս մերժեց 3-4 անգամ իրեն։ Այլևս չգրծավ սպել գնոջ հավատքը։ Զորությունը մեջ են քաշեց իր հավատքով։ Եվ աղջիկը թևեն ազատեցավ։ Վախը գաշխատցնե քու ինքզինք պաշտպանելու ուղեղդ, ամիգդալան։
քոյադևելու արտահայտությունները, այսինքն կդառնաս միջին արևելյան մտայնությամբ գլուխի ջարին նայող անձնավորություն, հավատքը չես գործածեր։ Վախը գլխուդ ջարին նայելու այդ վիճակը կաշխատցնե, այսինքն գրվե փախչե գլուխի ջարին նայե։ Այս վիճակը գարտնցնե քո մեջդ վախը եւ ասիկա գուշացնե որոշումը, խոստումը, դեսիլքը, քաչությունը, ստեղծագործությունը հավատքին։ Անորոշ շատ կարևոր է որ ցուն գարենաս վախեն չշարժիլ, իսկ հավատքը գաշխատցնե ուղեղիդ դրամապանելու լավ աշխատելու բաժինը, հստակություն կունենաս, նպատակագետ կունենաս արժևդ, ինչ որ գնես նպատակով գնես, գրթված քայլեր կառնես, հոգևոր գրթված քայլեր կառնես, հույս կունենաս, դժվարության դիմացկուն գլաս եւ ընդհանրապես գտեսնես երկու տարբեր ծայրահեղություններ են։ Վախը ընդհանրապես աբակատ կուշացնե։ Շատ հավատացյալներ այսօր իրենց հոգևոր աբակային մասին չունին պատկեր, չունին դեսի, գործընծուցած են լման գործընծուցած են, բայց ինչպես կգործընծես, ադիգա չի գործվիր, ադիգա դագավի մեջը դե, հիմա այս բահում մեջը դե, բարձորեն այլևս տուն որոշած ես և գյանքմը սկսած ես ապրիլ դարբեր այդ մղումներեն, ապրումներեն, բայց հավատքը գարցագ է այդ մեկը, այդ ստեղծագործ զորությունը, այդ Աստծո կամքը և ինչ-որ գվերապերի աբական։ Վախը հրաշքներու փանտն է։ Վախը և իր ընտանիքի բոլոր անդամները հրաշքին փանդեն են, բայց հավատքը փանդերեն արձակողն է։ Անորոմար հավատքի ծառայությունը միշտ կքագե։ Վախը գուշացնե բժշկությունը, ազատագրությունը, վախը գուշացնե հաջողությունը, օրհնությունը, այս ամեն ինչ գուշացվի վախի միջոցով, բայց հավատքը գարցագե ինչ որ գապված է, ինչ որ դերոճմով գհրճագե, սադոն գարցագե։ Գարցագե այն ինչ որ Աստված արդեն երկինքի մեջ կատարած է, այն ինչ որ շնորհքի միջոցով քեզի դրված է։ Հետևաբար մենք պետք ունենք մեր հավատքը գործածելու, որովհետև մենք հավատացյալ ենք։ Ամեն։ Մենք շատ անգամ սիրելիներ դարձած ենք շատ քաղաքավար հավատացյալներ։ Այլևս սկսած ենք նմանիլ այս եւ այն հարանվանություններու ցևին։ Սկսած ենք շատ քաղաքավար հավատացյալներ լալ։ Մեր զգացումները չենք արտահայտեր։ Մեր զգացումները չենք փորձեր հոգիեն եկած ներշնչումներուն համացայն շարժելու։ Մենք մեզի կզսպենք հոգևոր բաներեն եւ մյուս կողմեն արտահայտվենք մարդկային ինչ որ բաներ մեզի բադահին մեր զգացումներու մեջ։ Վարժվե արտահայտվել մեջդ եղածը։ Նույնիսկ երբ դու սովորական աղոթք մգնես, ինչ զգացիր աղոթքի ադեն, աղոթքեն ելլելետ յետ դու քեզի հայելին նայես այսօր զորությունը զգացի, հրճագե, այսօր սերը զգացի, խաղաղությունը զգացի, շնորհակալ եմ Տեր։ Հրճագե հաղորդակցությունը ինչքան գրնաս ավելցուր քո հոգևոր ինքնությանդ հետ։ Թող որ քո շրտներդ վգայեն ինչ որ քո զգացումներդ զգացին մեջդ անցած դարձածի մասին։ Թող որ միան զգացումները չարտահայտվին ան ինչ որ դուրսեն ջնշումներով, պայմաններով քո վրատ կազդեն։ Կանոքի հասկացավ, կանոքի ունի այդ վարժությունը, ամեն լուրերեն դեղյակ են, քաղաքին որ անգույնը ինչ եղած է, ամեն ինչ են դեղյակ կրնան լալ, բայց իրենց մեջ Աստծո ցայնեն, այլես անդեղյակ են, անհավատ չեն, դժոխք պիտի չերթան, զավակ են, սիրելի են, հարկի են, արժեքավոր են, թանկագին են, բայց հաղորդակցությունը գդրած են։ Հաղորդակցությունը գդրված անցին կյանքի մեջ կարելի չէ, որ Աստված փառավորվի։ Որովհետև չի գիտեր Աստված հիմա իր մե ինչ կուզե։ Չի գիտեր Աստված իր մե հիմա ինչ կուզե։ Երանի ամեն օր հարցնես իրեն. դեր ինչ կուզես այսօր անեմ քեզի համար։
Անգևերջ եթե տեսնես դու անկարող ես, ասե դեր ես անկարող եմ, բայց դու ամենակարող ես։ Հրճագի այն բաները, որ իրեն կվերապերին, որովհետև ես կոնե այդպես եմ։ Եվ որ գսեմ դեր ինչ կուզես ընեմ, բահմը գնայիմ այն բաները կտեսնեմ, որոնք ես չեմ գնար այս բահուն ընել։ Բայց ադիգա սահման չեմ թներ իմ արջևս զգացումից մեջ, ամիջապես կհրճագեմ, բայց դու ամենակարող ես, դու ըրած ես եւ նորեն գրնասնել, ես կհանձնվիմ քեզի։ Ամեն։